Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 59 Մեքնաբանիր խնդրի համառոտագրությունը եւ լուծումը Այգեգորցը պահեստավորեց խնձոր, տանձ եւ ձեղց։ Խնձորը 60 կիլոգրամով ավելի էր ձեղցից։ Տանձը 40 կիլոգրամով ակաս էր ձեղցից։ Հաշվիր թե որքան ծիրքնա պահեստավորեց՝ իմանալով որ ձեղցը 250 կիլոգրամ էր։ Ամորոտագրությունը པարզ է նշված՝ ըստ կատարվելիք գործողությունների հաջորդականության։ Ձեցը 250 է, բնականաբար խնձորը, որը 60 կիլոգրամով ավելի է, խնձորի քանակն իմանալու համար 250-ին կգումարենք 60, իսկ տանձի քանակն իմանալու համար 250-ից կհանենք 40։ Իսկ արտահայտությունը կլինի այսպեսին. 250-ին գումարած փակագծերի մեջ 250-ին գումարած 60 ապա դրան կգումարենք դարձյալ փակագծերի մեջ գրված 250-ից հանած 40-ը։ Բարժություն 350։ 3, 3 թվից երրորդը 124-ով մեծ է առաջինից։ Երրորդը 9-ն անգամ փոքր է առաջինից։ Հաշվիր այդ թվերի գումարը՝ իմանալով, որ առաջին թիվը 180-ն է։ Դարձյալ փակագծերի մեջ կգրենք 180-ին գումարած 124, փակագիծը կփակենք, կդնենք գումարման նշան։ Դարցալ կobacillus ենք փակագիծ կգրենք 180-ը բաժանած 9-ի դարցալ փակագիծը կփակենք գումարած 180 եւ կստանանք կհաշվենք արտահայտության արժեքը Աշոտը 6 անգամ փոքր է հայրիկից հայրիկը 22 տարով փոքր է պապիկից հաշվիր պապիկի եւ Աշոտի տարիքների տարբերությունը իմանալով որ հայրիկը 36 տարեկան է Նախ 36-ին կգումարենք 22 եւ կիմանանք Պապիկի տարիքը, ապա 36-ը կբաժանենք 6-ի եւ կիմանանք Աշոտի տարիքը։ Հետո Պապիկի տարիքից կհանենք Աշոտի տարիքը եւ կիմանանք տարբերությունը։ Վարժություն 351։ Բաղադրիչների այնպիսի փոփոխություն կատարիր, որ տարբերությունը մնա 10 փոփ։ Օրինակ 740-ից հանած 230-ը հավասար է 705 - 40 - 200 - 30։ Պարզապես պետք է վերացենք բաղադրիչների։ Վարժություն 352. Լրացրու դատարկ վանդակները։ Սա նույնպես ներկայացնում եմ հաջորդական քայլերի տեսքով։ Եկեք իշենք։ Գործողությունները կատարում ենք իրար մոտ գտնվող 3 վանդակների շրջանակներում։ Եթե հայտնի են ներքևի 2 վանդակների արժեքները, ապա կատարում ենք գումարում և գտնում ենք վերևի վանդակի արժեքը, իսկ եթե անհայտ է ներքևի վանդակներից որևէ մեկի արժեքը, նշանակում է կատարելու ենք հանման գործողություն։ Վերևի վանդակի արժեքից հանելու ենք արժեք, ներքևի հայտնի վանդակի արժեքը։ Բաժություն 353 Հիմնavorir, որ դատողությունները ճշմարիտ չեն։ Եթե ժամը 23-ին անպամած է, ապա հնարավոր է, որ ուղիղ 24 ժամ հետո լինի արևոտ եղանակ։ Իհարկե հնարավոր է։ Եթե ավտոմեքենան քաղաքից դյուղ հասել է 2 ժամում, ապա դյուղից քաղաք նույնպես կհասնի 2 ժամում։ Հնարավոր է, որովհետև նույն ճանապարհն է անցնելու։ Ճշմարիտ են։ Եթե 3-ի պատիկ որևէ թվի գումարենք 3, կրկին կստանանք 3-ի պատիկ թիվ։ Այո, այդպես կլինի, որովհետև դա նույնպես կբաժանվի 3-ի։ երեկի. Եթե 3-ից մեծ 3-ի պատիկ որևէ թվից, հանենք 3, կրկին կստանանք 3-ի պատիկ թիվ։ Իհարկե, որովհետև դարցալ այդ թիվը կբաժանվի 3-ի։ Վարժություն 354։ Օկտոբերով բազմապատկման աղյուսակի գտիր անհայտ արտադրիչը։ Մենք գիտենք, անհայտ արտադրիչը գտնելու համար պետք է արտադրյալը բաժանենք հայտնի արտադրիչին։ 5 անգամ vandaka = 45, կգտնենք 45-ը բաժանած 5-ի։ Երկրորդ կետում 49-ը բաժանած 7-ի, երրորդում 72-ը բաժանած 8-ի։ Անհայտ բաժանելին գտնելու համար պետք է բազմապատկենք բաժանարարը եւ քանորդը։ Այսինքն 9 * 9 = 81, 7 * 9 = 63, 6 * 6 = 36։ Անհայտ բաժանարարը գտնելու համար բաժանելին պետք է բաժանենք քանորթին։ Այսինքն 45-ը բաժանած 9-ի, 50-ը բաժանած 5-ի, 81-ը բաժանած 9-ի։ Անհայտ քանորդը գտնելու համար պետք է პარզապես կատարենք տրված գործողությունները։